Հայաստանում միավի մորից երեխային փոխանցման կանխարգելման համատեքստում ստեղծված աշխատանքային խմբի կողմից կազմել եւ առողջապահության համաշխարհային կազմակերպությանն է ներկայացվել զեկույց, որտեղ մանրամասն ներկայացվում է երկրի իրավիճակը վերջին 4 տարիների, այսինքն 2020-ից 2023 թվականների ընթացքում։ Զեկույցում մանրամասն անդրադարձ է կատարվում մի շարք կարևոր ուղղությունների, սկսած առողջապահական ոլորտում գործող օրենքներից եւ ուղեցույցներից մինչեւ տվյալների մոնիթորինգի եւ գնահատման մեխանիզմներ։ Զեկույցում ներկայացվում են նաեւ միավի մորից երեխային փոխանցման կանխարգելման վերաբերյալ վիճակագրական տվյալներ, որոնք հստակ արտացոլում են նշված ժամանակահատվածում արձանագրված առաջընթացը։ Միավ վարակը մորից երեխային փոխանցվում է հղիության, ծննդաբերության եւ մրցքով կերակրելու ժամանակ։ Ներկայումս գոյություն ունի մորից երեխային միավի փոխանցման կանխարգելման մեթոդներ, որոնց կիրառման դեպքում մորից երեխային միավի փոխանցման վտանգը նվազում է 25-40%-ից մինչև 1-2%։ Այդ մեթոդներն են առաջինը՝ հղի կնոջ հակարետրովիրուսային բուժում եւ կանխարգելում տրամադրումը հղիության եւ ծննդաբերության ընթացքում, ինչպես նաեւ նորածնի հետկոնտակտային կանխարգելիչ բուժումը հակարետրովիրուսային օշարակներով 4-ից 6 շաբաթվա ընթացքում։ Միավ վարակով հղի կանայք կարող են ծննդալուծվել կախված բուժման արդյունավետությունից բնական եղանակով կամ պլանային կեսարյան հատման միջոցով։ Ցանկալի է բացառել մանկաբարձական ինվազիվ միջամտությունները։ Երրորդ խումբը միտված է կրծքով կերակրման բացառմանը։ Այս նպատակով երեխաներին պետպատվերի շրջանակներում անվճար տրամադրվում են կաթնախառնուրդներ արհեստական սնուցումն ապահովելու համար։ Միավ վարակ ունեցող մայրերից ծնված բոլոր երեխաները հետազոտվում են ծնվելուց անմիջապես հետո 48 ժամվա ընթացքում ծնվելուց հետո երեխայից արյան նմուշը վերցվում է մանուշակագույն կափարիչով փորձանոթով եւ տեղափոխվում է ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոն։ Մինչև 18 տարեկան երեխաների մոտ հետազոտությունը արվում է ՊՇՌ մեթոդով, 3 ամսական լրանալուց հետո կատարվում է երկրորդ հետազոտությունը եւ 18 ամսական լրանալուց հետո երեխային հետազոտում են արդեն իմունաֆերմենտային անալիզի մեթոդով եւ վերջնական ախտորոշումը արվում է 18 ամսական ժամանակ։ Պետք է նշել, որ Հայաստանը մորից երեխայի միայի փոխանցման վերացման կարգավիճակ ստացել է դեռևս 16 թվականին, ինչին մենք հասել ենք բավական երկար տարիների աշխատանքի շնորհիվ։ Բայց կարգավիճակ ստանալը մեկ այլ գործ է, այն պահպանելը մեկ այլ գործ եւ այս գրեթե 9-10 տարվա ընթացքում մենք կարողացել ենք պահպանել կարգավիճակը եւ պետությունը պատվով կատարել է իր վրա դրած պատասխանատվությունը։ Ինչ է ենթադրում այս կարգավիճակը, այն որ մեր մոտ բոլոր միավ վարակ ունեցող հղիները կարող են առողջ երեխա ունենալ։ Պետությունը պատվով կատարել է իր վրա դրած պատասխանատվությունը, ինչին մենք հասել ենք տարբեր համակարգերի համագործակցության շնորհիվ։ Դա միայն մեր կենտրոնի աշխատանքը չէ,